Խաղաց Լոթեր, Շահիր 30 անմոռանալի ճամփորդություններից մեկը։ Աջրաբեց.am։ Այսօր այստեղ հավաքվել ենք, որպեսզի ցույց տանք, որ քաղաքային իշխանությունը ոչ միայն չի աշխատում, ձախողել է եւ չի խափել է, ձախողել է քաղաքային իշխանության ողջ աշխատանքը, այլ նաեւ չի աշխատում քաղաքացիների հետ։ Հիմա սկսենք հերթականությամբ։ Երևանի քաղաքապետի թեկնածու այն ժամանակ Հայկ Մարությանը մեզ խոստանում էր, որ գալու է եւ հրատապ խնդիրների շարքում մաքրելու է Երևան քաղաքը կեղտից աղբից։ Մենք արձանագրեցինք փաստը. Երևան քաղաքը աննախադեպ կեղտի մեջ շաղախված է, աննախադեպ աղբ է տիրում, եւ Երևան քաղաքում գարշահոտություն է տիրում։ Մարդիկ գարշահոտությունից վատանում են, տարբեր հիվանդություններ են ձեռք բերել եւ անընդհատ շտապօգնության մեքենաներով գնում են ինֆեկցիոն հիվանդանոցներ։ Այս մասին երբ որ բարձրաձայնեցինք, մեր քաղաքապետը փոխանակ ունենալու համարձակություն, իջնելու, նայելու բողոքող եւ իրենց իրավունքների տերը կանգնած քաղաքացիների աչքերի մեջ, փոխանակ կանգնելու եւ ասելու, թե ինչ խնդիրներ ունի, միգուցե մենք էլ աջակցություն ցուցաբերենք, թե իրենց խելքը միտեղ չի հերիքում, կամքը չի հերիքում, ցանկություն չունեն կամ թիմը պրոֆեսիոնալիզմ չունի։ Իրենք ընդամենը մտան ջայլամի քաղաքականության մեջ եւ կատարեցին այն, ինչը որ կատարեցին, վերեցին եւ կեղծ քրեական գործ կարեցին մեր վրա։ Դրանից հետո մենք խոսեցինք վերելակների մասին, խոսում ենք հանրային տրանսպորտի մասին, խոսում ենք կանաչապատման իսպառ բացակայության մասին, խոսում ենք բարեկարգման կամ բարենորոգման իսպառ բացակայության մասին, խոսում ենք, որ կառուցապատումը բացակայում է Երևան քաղաքում։ Սիրելիներս, այս ամենին գումարվում է Երևանի քաղաքապետի բացահայտ անգործությունը եւ արհամարանքը Երևանի քաղաքացիների։ Տեսեք, Երևանի քաղաքապետը կապ չունի, որ նա այսօր կրում է Հայկ Մարության անունը։ Կարող է մի քանի օր հետո նա ստիպված լինի հրաժարական տալ եւ կրի Մարութ Հայկյան անունը, կապ չունի։ Այսօրվա գործող քաղաքապետին տեսաուղերձով ուղարկել էին հարցեր։ Հարցերի պատասխանները նա վախեցավ դրամադրել, որովհետեւ չուներ այդքան համարձակություն։ Դրանից հետո մենք դիմումով, ուղիղ եթերով եկանք եւ Երևանի քաղաքապետին պատշաճ կարգով հարցեր դրամադրեցինք, որ ակնկալում ենք պատասխաններ, թե ինչու Երևան քաղաքում ձախողվել է աղբահանությունը եւ սանմաքրումը։ Երբ որ քաղաքապետը գալիս է եւ նվնվում է հարցազրույցներում, թե նախկին իշխանությունները այնպիսի պայմաններ են ստեղծել, որ ես չեմ կարողանում աշխատել, ապա ինչու չի կանչում նախկին իշխանություններին իրավապահ դաշտ եւ ինչու որևէ դատական հայց այս առումով չի հայցված։ Երկրորդը, մենք ասացինք, որ այդ խնչող խոսնակը, ով խնչած ունի քաղաքացիների վրա, դուք նրան գրավոր նկատողություն տվել եք եւ ներկայացրեք այդ գրավոր նկատողությունը։ Հաջորդ հարցերից էր կոմունալի վարչության պետին, ով ձախողել է Երևանում աղբահանությունը եւ սանմաքրումը, կոնկրետ առաջին կիսամյակի համար 840 000 դրամի պարգևավճարի տրամադրումը, սակայն մենք հասկացանք, որ պարգևավճարը տրամադրվել է ապօրինաբար, որովհետև Հայկ Մարությանը պետք է ունենար գրավոր եզրակացություն, տվյալ չինովնիկի կիսամյակային դրական աշխատանքները գնահատելու առումով, այնուհետև կատարեր պարգևատուններ մեր բյուջեից։ Այս մասին ևս քայլողություն է։ Մեր դիմումը մենք մուտքագրել ենք Երևանի քաղաքապետարան 2019 թվականի հուլիսի 22-ին, ժամը 12:27-ին։ Մեզ պատասխանել են, որ դիմումի պատասխանը մենք կստանանք 5 օրվա ընթացքում։ Հուլիսի 22-ից հաշվում ենք, քանի անգամ 5 աշխատանքային օրեր են անցել։ Այստեղ ևս արձանագրում ենք, որ Երևանի քաղաքապետը եւ Երևանի ավականին ձախողել են եւ դիտավորություն են ցուցաբերում, չեն պատասխանում քաղաքացիների հարցերին։ Այսինքն, այս պատասխանը չդրամադրելը նշանակում է, որ նրանք լավ վախեցած են եւ չունեն պատասխան։ Այսօր մենք պահանջում ենք, եթե ունի Երևանի քաղաքապետը համարձակություն, եթե ունի քաղաքական կամք եւ ցանկություն, ինքը եթե շատ զբաղված է կամ շատ վախեցած է, չի կարող իջնել, համապատասխան որևէ պատասխանատու չինովնիկի լիազորի եւ նա գա մեզ պատասխանի։ Այս հարցերի պատասխանները դրամատրի։
սա պաշտոնական փաստաթուղթ է, սրանով ամեն ինչ ասում է։ Կասեք, այս գեստը, այս ավետների խնդրությունը։ Այս գեստը իհարկե մենք վերել ենք, քանի որ մենք արձանագրում ենք, որ Երևանի քաղաքապետը ձախողել է եւ խափել է ժողովրդին, իր նախընտրական խոստումներից կատարել է ընդամենը մեկը, խափելու ընթացքում, խափելու արդյունքում հաղթել է։ Իսկ այն մարդիկ, ովքեր այն պաշտոնյաները, ովքեր խափում են, նրանք պետք է պատասխանատվության դիմչեն։ Սիմվոլիկ ձևով մենք զգուշացնում ենք եւ նախապատրաստում ենք պարոն քաղաքապետին, որ ինքը խափելու համար եւ իրավական տիրույթում է պատասխանատվության կանչելու, մենք դատական հայցերը նախապատրաստել ենք եւ ինքը հակնելու է կանացիս կես եւ շրջելու է Երևան քաղաքում, ի պատիժ նրա, որ ստորաբար եւ նենգաբար խաղացել է մարդկանց զգացմունքների հետ, դյուրահավատության հետ եւ խափելով ստանձնել է քաղաքային իշխանությունը, չկատարելով ոչ մի խոստում։ Պաշտոնապես հայտարարում եմ, գործող քաղաքապետը չի կատարել որևէ խոստում։ Եթե որևէ մեկը կարող է հակառակը մեզ ասել, խնդրում եմ, կարողանա համարձակություն ցուցաբերել, գալ եւ ասել։ Մենք հասկանում ենք, որ պարոն քաղաքապետի մասնագիտական հմտությունները թույլ են տալու, որ նա այս գեստը հագնի եւ զգեստի մեջ իրեն հարմար զգա, մենք դա գիտենք, բայց ամեն դեպքում որպես պատիժ նա այս գեստը կհագնի եւ կշրջի Երևան քաղաքը։ Ասեմ ձեզ, որ ավելները բերել ենք այստեղ, որպեսզի այս ավելով մաքրեն Երևան քաղաքը աղբից, կեղտից եւ գարշակությունից։ Երևան քաղաքը այլևս պետք է լինի մաքուր քաղաք, որտեղ երևանցիները ապրում են, ոչ թե բողոքում են կեղտից, աղբից, շնչում են գարշահոտություն, կռիսներից, այդ առնետների գոյությունը երկոտանի եւ չորկոտանի շատ վտանգավոր է։ Սիրելիներս, պետք է գնահատենք մեր առողջությունը, պետք է լինենք պահանջարար։ Մենք 5 միլիարդ 200 միլիոն դրամ դրամադրում ենք սանիտեր ընկերությանը, որպեսզի նա մաքրության ծառայություն ապահովի մեզ համար։ Մենք գումարը դրամադրում ենք, սակայն ծառայությունը չենք ստանում։ Մենք ինչու՞ համար պետք է գումար դրամադրենք եւ ծառայություն ստանանք։ Մեր ակցիաները շարունակական են։ Մեր ակցիաները շարունակական են լինելու եւ գործընթացը սկսված է։ Ես հիմա սիրով խնդրում եմ մեր գործընկերներից մեկ առողջություն կոալիցիայի հիմնադիր ղեկավար պարոն Գրիգոր Գրիգորյանին, որովհետեւ ոնց հասկացա ինքն էլ այս տարածքով անցնում է եւ մեր թիմը ունի պատիվ ստանալու մեկ առողջություն կոալիցիայի աջակցությունը։ Խնդրում եմ, որ դուք էլ մոտենաք եւ ձեր կարծիքը արտահայտեք, պարոն Գրիգորյան։